Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է վեդեական աստղաբանությամբ հոկտեմբերի 16-ի համար, բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Ժամերը լինում են և մեկնաբանության բաժնում, նաև էկրանի վրա։ Հարգելի խոյեր, հիանալի օր է ձեզ համար, ուսման համար ավելի շատ, նաև որևէ ուսումնական նախագիծ սկսելու համար։ Ձեզ որևիցե նորություն է սպասվում, որը որ ձեր առջև նոր վստահություններ կբացի։ Այսօր խուսափեք ալկոհոլից։ Օրը բարենպաստ է գնումների, հատկապես կենցաղային տեխնիկա ձեռք բերելու համար։ Օրը կարող է ձեզ համար շատ դանդաղ անցնել։ Արագ որոշումներ մի կայացրեք։ Այսօր ձեզ համար ոչ ժամ, ոչ էլ գույն գոյություն չունի։ Սիրային հարցերում հիանալի օր է, որովից է մի տեղ այցելելու, նաև խնջույք կազմակերպելու համար։ Ոմանք կարող են շատ անսովոր մարդկանց հետ հանդիպել, նաև շփվել։ Հնարավոր են նոր սիրային հարաբերությունների սկիզբ, իսկ ամուսինները հաճելի երեկո կանցկացնեն և իհարկե ջերմ զրույց։ Ոմանց թե հագուստը, թե պատրաստած կերակուրը իրենց ամուսնուն դուր կգա։ Ֆինանսական և աշխատանքային առումով հնարավոր են խնդիրներ մի փոքր աշխատավայրում, լսեք ձեր ներքին ձայնին, որպեսզի ճիշտ դուրս գաք ստեղծված իրավիճակից։ Մի ծուլացեք։ Ոչ տանը և ոչ էլ աշխատավայրում կոնֆլիկտներ մի ստեղծեք։ Ովքեր որ գործնական նոր ծանոթություններ կունենան, կամ արդեն իսկ ունեք, շատ շուտով կարող են դրանք դառնալ անձնական։ Ոմանք նաև կարող են պայմանագիր կնքել իրենց բիզնեսի հետ կապված։ Դա ձեզ բավականին եկամուտներ կտա։ Առողջության հետ կապված շատ զգույշ եղեք կրակի և էլեկտրականության հետ աշխատելիս։ Նաև բարձր լարման էլեկտրական սարքեր հետ նույնպես, միկրոալիքային վառարան նաև, ջեռուցիչներ։ Հարգելի ցուլեր, ցանկացած իրավիճակում զսպվածություն ցուցաբերեք։ Նաև զուգընկերոջ հետ ավելի զգույշ եղեք, կարող է իր մոտ ինչ-որ խանդ առաջացնել, նման բաներ մի պատճառեք։ Նաև ձեր հարազատների և ընկերների հետ հարաբերություններում կարող են սառել։ Պետք չէ հապճեպ որոշումներ կայացնել։ Ուշադիր եղեք գողության հետ կապված, այն ինչ-որ կորստի հետ կապված։ Ձեզ համար կարևոր ժամ և գույն գոյություն չունի այսօր։ Սիրային հարցերում այդքան էլ նոր ծանոթությունները հաճելի չեն լինի այսօր և կենտրոնացեք հիմնականում հանգիստ գործունեության վրա։ Նաև խուսափեք չափազանց ակտիվ մարդկանց հետ շփվելուց և նաև տնից դուրս ինչ-որ մեկի հետ շփվելուց։ Եվ եթե ինչ-որ բողոքներ ունեք ձեր զուգընկերոջ հետ կապված, ապա անպայման դա ասեք։ Եթե ոչ, ապա հնարավոր է, որ մի քանի օր ընդմիջում տաք իրար։ Լավ կլինի, որ ինչ-որ ռոմանտիկ ընթրիկ պատրաստեք, մումերով, լույսերով, այդպես ինչ-որ հետաքրքիր երեկո անցկացրեք։ Ձեր այդ զույգերի ձանձրույթն է, որ հունից հանում է մյուսին։ Եվ դա խնդիրներ է առաջացնում։ Ֆինանսական և աշխատանքային առումով առավոտյան ավելի լավ կլինի, որ նոր կապեր հաստատեք, նաև տարբեր հանդիպումներ անցկացնել միայն առավոտյան։ Երեկոյան արդեն այդքան էլ հաջող չէ նման գործերի համար։ Երեկոյան ավելի շատ կանանգստանաք ընտանիքի հետ կապված հարցերի շուրջ։ Հնարավոր են նաև չնախատեսված ծախսեր։ Ձեր առջև բացվում է գումար աշխատելու նոր և հետաքրքիր հնարավորություններ, որոնք դուք կարող եք արդյունավետորեն օգտագործել։ Ոմանք կարող են նոր աշխատանքի առաջարկ ստանալ։ Առողջության հետ կապված դուք նույնպես զգուշացեք էլեկտրական ապրանքներից, նաև հրդեհից, վթարային իրավիճակից նույնպես։ Հարգելի եկվորյակներ, այսօր այդքան էլ լավ օր չէ նոր նախագծերի համար։ Եթե դուք հաստատակամորեն գնաք առաջ, ապա ցանկացած խոչընդոտ կհաղթարեք ձեր նպատակների ճանապարհին։ Այն խնդիրները, որոնք որ երկար ժամանակ չեն լուծվել, վերջապես կդադարեն ձեզ անհանգստացնել։ Ոմանք էլ կարող են ձեզ վերադարձնել ձեր պարտքը։ Եվ հնարավոր է, որ ձեզ փորձեն այսօր նեղացնել։ Պետք է հասկանալ, որ անհնար է բոլորին միշտ գոհացնել։ Այսօրվա ձեր հաջողագույնը դա նարնջագույնն է, իսկ ժամը 15:00-ից հետո, մինչև 15:00-ն անբարենպաստ է, դրանից հետո արդեն բարենպաստ է։ Սիրային հարցերում ոմանք պետք է ավելի շատ ընտանեկան գործերով զբաղվեք, ընտանիքի հետ անցկացնեք, հոգտարեք ձեր կենցաղային հարցերի մասին,
կանաչապատման, իրերը կարգի բերեք, նաև հարմարավետություն ստեղծեք։ Դուք այդպես ոնց որ ձեր ընտանիքի անդամների համար եք բարեկեցություն ստեղծում։ Եվ դա կօգնի ձեզ, որպեսզի համախմբվեք և ջերմացնեք իրար։ Եվ եթե նոր ծանոթություններ կլինեն, մի փոքր զգուշ եղեք։ Կարող եք շատ սխալ մարդ ընտրել ձեզ համար որպես զուգընկեր։ Եվ խուսափեք այն մարդկանցից, ովքեր սկզբում հետաքրքիր են թվում, բայց ձեզ լավ չեն վերաբերվում։ Ֆինանսական առումով հաջողություն կունենաք ձեր մասնագիտական գործունեության ոլորտում։ Երեկոյան հնարավոր է աննշան դժվարություններ, բայց դրանց պետք չէ լուրջ վերաբերվել։ Ձեր դրամական ձեռքբերումներն ու ճանաչումը, ինչպես ասում են, գալիս են ձեզ առանց ջանքերի։ Հնարավոր է նաև ժառանգություն ստանաք։ Առողջության հետ կապված ուշադիր եղեք, զգուշ եղեք, փոքր վնասվածքներ կարող են լինել, և իհարկե մեքենա վարելիս շատ զգուշ եղեք։ Հարգելի խեցգետիններ, ձեզ համար մի քիչ կոնֆլիկտային օր է, հնարավոր են նաև ընտանեկան վեճեր։ Ամեն ինչ ձեր վերահսկողության տակ պահեք և ամեն ինչ կանցնի։ Մի հեռացրեք ձեզանից ձեր մտերիմներին, նրանց հնարավորություն տվեք բարձրաձայնել, կիսվել իրենց մտահոգություններով։ Երեկոն նվիրեք ձեր ընտանիքի անդամներին։ Ձեզ համար բարենպաստ գույնը դա շագանակագույնն է, իսկ ժամը 17-ից մինչև 18:00։ Սիրային հարցերում ժամանակ տրամադրեք ձեր ռոմանտիկ հարաբերություններին։ Դրանք քիչ-քիչ ոնց որ ծաղկացրեք, առաջ տարեք։ Կարծես թե ձեր հարաբերությունները մեկը մյուսին անտեսում է, բայց դա ձեզ չի խանգարում երջանիկ լինել։ Նաև հիանալի ժամանակ է ընտանեկան հարցերը լուծելու, օրինակ անշարժ գույքի հետ կապված, ժառանգության հետ կապված հարցերը լուծելու համար։ Եվ ուշադրություն մի դարձրեք ուրիշների կարծիքներին, լսեք միայն ձեր ինտուիցիային։ Ֆինանսական և աշխատանքային առումով հիանալի օր է բիզնեսի, գործարքների, պայմանագրերի կնքման համար։ Եվ ձեր բարերում եղեք անպայման մի քիչ զգուշ, որովհետև ձեր ընկերները կարող են օտարանալ ձեզանից։ Եվ օրվա ընթացքում կարող եք չարագործների հետ գործ ունենալ, ուղղակի ուշադիր եղեք։ Հնարավոր է նաև անսպասելի երկար ճամփորդություն։ Այսօր, եթե անշարժ գույքի գործարքներ ունեք, ապա ավարտեք դա։ Եվ եթե ցանկանում եք ինչ-որ հողամաս վաճառել, ապա այսօր փորձեք, դա կարող է վաճառվել և բարձր գնով։ Եվ առողջության հետ կապված հետևեք ձեր հոդերին, նաև մկաններին, նաև ուշադիր եղեք քերծվածքներին, վնասվածքներին։ Ոչ մի էքստրեմալ սպորտով մի զբաղվեք այսօր։ Եվ եթե հեծանիվեք վարում, հա, անպայման սաղավարտ կրեք։ Հարգելի առյուծներ, հիանալի օր է նոր կապերի ու ծանոթությունների, ընկերների հետ նաև հանդիպման համար։ Ոմանք նաև նոր նախագծեր ունեն իրենց աշխատանքի վայրում, պետք է ցուցադրեք դա։ Եթե կցանկանաք ձեր տնօրենի հետ շփվել, նաև փաստաթղթերի հետ կապված գործեր անել, ապա ամեն ինչ լավ կստացվի։ Ինչպես ցանկանաք, այնպես էլ կլինի։ Հնարավորինս լավ տրամադրություն կունենաք, բայց չեք ցանկանա կենտրոնանալ ձեր աշխատանքի վրա։ Եվ ժամանակ հատկացրեք ձեր տարեց հարազատներին։ Օրվա ձեր հաջողակ ժամը դա 17:00-ից մինչև 18:00-ն է, իսկ գույնը նարնջագույնն է։ Սիրային հարցերում այսօր ամբողջ օրը կցանկանաք խոսել ձեր ընկերների հետ, սիրելիի հետ, ընտանիքում ամեն ինչ հանգիստ է, խաղաղ։ Եթե ֆինանսական դժվարություններ ունեք, ապա շատ շուտով կլուծվեն դրանք։ Երեկոյան ձեզ հաճելի անակնկալ է սպասվում։ Ովքեր որ միայնակ են, նայեք ձեր շուրջը, հնարավոր է, որ կա մեկը, նաև գուցե սկսեք որևիցե գաղտնի սիրավեպի սկիզբ։ Ֆինանսական և աշխատանքային առումով դուք ունեք նոր հետաքրքիր գաղափարներ, որից էլ որ կարող է ձեր հեղինակությունը աճել ձեր աշխատանքի վայրում։ Բարենպաստ ժամանակ է սոցիալական գործունեության հետ կապված ինչ-որ բաներ, եթե ունեք, իրականացնելու համար։ Եվ ինչ բիզնես էլ որ սկսեք, որը որ կապված կլինի արքու վաճառքի և մարդկանց հետ կապված, ապա դա հաջողակ կլինի։ Ոմանք կարծես թե այսօր քննություն ունեն կամ սեմինար կամ ինչ-որ մի բան, որի պատճառով անհանգստանում են, իհարկե ուսանողներին է դա վերաբերվում։ Դա եթե պատրաստվել եք, ուրեմն ամեն ինչ նորմալ կանցնի։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չունեք։ Հարգելի կույսեր, ժամանակ տրամադրեք շփմանը, նաև ակտիվ հանգստի։ Սպորտով զբաղվեք, մարզանկարեք, մաքուրոտում շատ զբոսնեք։ Եվ եթե ինչ-որ բաներում կասկածելի կլինեք կամ կկասկածեք, ապա դա կարող են խնդիրներ առաջացնել ձեր մտերիմների հետ հարաբերություններում։
Եվ եթե ինչ-որ ծրագիր ունեք, նպատակ ունեք, ապա ձեր մեջ պահեք, որովհետև կարող են այնպես չընթանալ, ինչպես որ դուք եք ցանկանում։ Եվ ձեռն պա մնացեք վիճաբանությունից։ Մի փորձեք ապացուցել, որ դուք ճիշտ եք, որովհետև նրանք ձեզ չեն լսի։ Կկարողանաք շատ հեշտությամբ արտահայտել ձեր մտքերն ու գաղափարները։ Նաև եթե շատ կարևոր որոշումներ պետք է կայացնաք, փորձեք մեկ այլ օր։ Կարող եք գրել ծիրանագույն երանգը բարեկեցության համար և բարենպաստ ժամը առավոտյան 11-ից մինչև 12:30։ Սիրային հարցերում ձեր ընտանիքը զգում է ձեր պաշտպանությունը։ Իրենց օգնեք։ Մի քիչ կտրեք ձեզ աշխատանքից և իրանցով զբաղվեք։ Կեսօրին ոմանք կարող են նաև գործուղման գնալ։ Ոմանք նաև ընկերների հետ կարող են հանդիպել, հատկապես նրանց, ում որ վաղուց չեք տեսել։ Ձեր զգացմունքները ձեր զուգընկերոջ նկատմամբ ավելի է ուժեղացել։ Եվ դուք էլ նույն եք զգում դիմացինից։ Աշխատանքային առումով հիանալի օր է, որպեսզի ցույց տաք ձեր այդ առաջնորդի որակները։ Բայց պետք է հիշել, որ առաջնորդն ուժեղ է ոչ միայն իր որակներով, այլ այն մարդկանցով, ում որ ղեկավարում է։ Լսեք նաև ուրիշների կարծիքները։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան։ Հարգելի կշերկներ, առավոտյան կարող են մանր մուներ հոգսեր առաջանալ։ Մեծ գնումներ փորձեք չանել, ներդրումներ նույնպես մի արեք։ Մոլորակների դիրքը այնպես է, որ կարող եք դուք ուղղակի կորցնել ինչ-որ ֆինանսական որոշ գումարներ։ Մի քիչ ջերմություն ցուցաբերեք ձեր սիրելիների հանդեպ։ Կարծես թե այսօր ոմանք ինչ-որ հանդիպում ունեն, նաև գործնական հանդիպումը դա կարող է լինել, որի համար շատ եք անհանգստանում։ Այսօր ձեզ համար կարևոր ժամ և գույն գոյություն չունի։ Սիրային հարցերում հիանալի ժամանակ է ընտանեկան միջոցառումների կամ որոշ ինչ-որ խմբակային միջոցառումների համար։ Ձեր ընտանիքի հետ ավելի շատ անցկացրեք մաքուր օդում։ Ոմանք այսօր կզգան, որ իրենք սիրահարվել են։ Ձեր աչքերը այսօր մի այլ կերպ կփայլեն։ Նա ձեզ կշեղի աշխատանքից և առօրյայից ընդհանրապես։ Ինչպես ասում են, փորձեք երկնքից իջնել։ Աշխատանքային և ֆինանսական առումով երևի թե դուք պետք է անցնեք ձեր իսկ վրայով և գնալ զիջումների։ Դա կարծես թե ստիպված պետք է լինեք։ Ոմանք կարող է աշխատավարձի բարձրացում լինի, բոնուս նաև աշխատանքի բարձրացում։ Առողջության հետ կապված մի քիչ վնասվածքի հավանականություն կամ զգուշ եղեք։ Թեկուզ նաև, եթե աշխատում եք համակարգչով կամ ինչ-որ մի բան, հա, դաստակի հետ կապված, ամեն ինչում ուշադիր եղեք։ Նաև հանգստացրեք ձեր աչքերը, ձեր մեջքը նույնպես։ Հարգելի կարիչներ, կարծես թե այլ մարդիկ ինչ-որ ցանկանում են բան ասել, խոսել, դեռ ոնց որ կենտրոնում եք դուք, և նաև փորձեն ձեզ ցավեցնել։ Օրվա ընթացքում շատ կարևոր որոշումներ մի կայացրեք, ավելավ է հետաձգեք դա։ Եվ լավ պահ չէ լուրջ հարաբերություններ սկսելու համար։ Ոչ մի դեպքում մի տրվեք ձեր խղճին, լսեք ձեր ներքին ձայնին։ Ձեզ համար բարենպաստ և նաև կարող եմ ասել հանգիստ ժամը, դա 14-ից մինչև 15:00 է, իսկ մոխրագույնը ձեր հաջողակ գույնը։ Սիրային հարցերում կկարողանաք լուծել բոլոր խնդիրները։ Կուղեք նաև ձեր հին սխալները և վերջապես կարող եք ազատվել կուտակված ստրեսից։ Երեկոն նվիրեք ընտանիքին, անցկացրեք միասին։ Ոմանք նաև կարող են գնալ ժամադրության, բայց իհարկե նոր ծանոթների հետ չէ։ Ֆինանսական և աշխատանքային առումով հիանալի օր է գործնական կապեր հաստատելու և նոր պայմանագրեր կնքելու համար։ Եթե նույնիսկ ինչ-որ նախագծեր սկզբում շատ դժվար էր թվում, ապա հետո արդեն ամեն ինչ կուղվի։ Նաև շատ լավ առաջարկներ կստանաք։ Ովքեր որ ինչ-որ մեկի հետ աշխատանքի վայրում շփվում է գործնական, ապա դա կարող է լինել հետո արդեն անձնական։ Մի սկսեք ձեր սերը աշխատանքի վայրում, այսինքն մի ցույց տվեք, դա ոչ մի լավ բանի չի հանգեցնի։ Ոմանք կարծես թե պետք է շատ աշխատեն այսօր, որպեսզի ի վերջո ավարտեք ձեր գործը։ Եթե վերջեր ծուլացել եք և չեք կարել ոչինչ, ապա դա մնացել է։ Առողջության հետ կապված շատ ուշադիր եղեք խորը ջրերին, եթե չեք լողանում, առավել ևս մի մոտեցեք։ Եվ տան ջրերին էլ ուշադիր եղեք։ Հարգելի աղեղնավորներ, եթե այսօր ունեք պետական
կառույցների հետ կապված այդ տեղի ներկայացուցիչների հետ հանդիպում, ապա հիանալի կանցնի։ Ցանկացած գործնական հանդիպում, թղթաբանություն, ամեն ինչ հիանալի կստացվի։ Միայն առավոտյան հնարավոր են փոքր թուրիմացություններ։ Հնարավոր են ուղղակի անիմաստ խոստումներ են տվել ձեզ։ Ամեն ինչին պետք չէ բուրըն արձագանքել։ Ձեզ համար այսօր կարևոր ժամ և գույն գոյություն չունի։ Սիրային հարցերում սպասեք նվեր ձեր սիրելիից։ Եթե կոնֆլիկտներ եք ունեցել, ապա կարող եք հաշտվել։ Եվ կարող է փոխվել ձեր վերաբերմունքը միմյանց նկատմամբ։ Ովքեր որ միայնակ են, ապա նայեք ձեր շուրջը։ Հնարավոր է նաև սկսեք որևիցե սիրավեպ։ Ոմանք նաև կգնա ժամադրության։ Ձեր զուգընկերը այնպես կանի, որ դուք ձեզ լիովին սիրված և այդպես փայփայված կզգաք։ Ֆինանսական և աշխատանքային առումով զգուշ եղեք գումարի հետ։ Կարող եք շատ անիմաստ գումարներ ծախսել ամենաանկարևոր բաների վրա, նույնն էլ սիրային հարաբերություններին է վերաբերվում, հնարավոր է ինչ-որ, դե չգիտեմ, այնտեղ կարող է խմիչք խմեք 20,000 դրամանոց, նա այսօր հարկավոր չէ։ Մինչև երեկո սպասեք անսպասելի նորությունների ձեր աշխատանքային կամ գործնական գործընկերներից։ Եվ ինչ-որ կարևոր նախագծի վրա, եթե աշխատում եք, շատ ուշադիր եղեք, կարծես թե խոչընդոտներ կան այնտեղ։ Միայն պետք է համբերատար լինեք, եթե չհամբերեք, արդեն այդ կվատթարացնեք վիճակը։ Ոմանք կարող են նաև հիասթափվել։ Ոմանք այսօր կարող են գույք ձեռք բերել, նաև կարող է մեկ այլ քաղաքում գնաք ինչ-որ բնակարան։ Ոմանք նաև անսպասելի շահույթներ կունենան։ Առողջության հետ կապված այս պահին խնդիրներ չկան, բայց միայն պահպանեք այն, ինչ որ ունեք, թե սնվելը, թե մարզվելը եւ այլն։ Հարգելի աջակցություններ, հիանալի օր է, նաև եւ ձեզ համար, եւ նաև ձեր սիրելիների հետ անցկացնելու համար։ Եթե չունաք ձեր երկրորդ կեսը, հավանական է, որ շուտով կունենաք։ Ձեր երջանկությունը ձեզ մոտ է, ուղղակի լավ նայեք ձեր շրջապատը։ Մի հրաժարվեք ձեր մտերիմ ընկերների օգնությունից։ Դա կարող է օգնել ձեզ հաջողության հասնեք։ Ոմանք նաև կարող են հանդիպել այնպիսի մարդկանց, որոնց որ վաղուց չեք տեսել։ Ձեզ համար բարեհաջող ժամը դա 16:30-ից մինչև 18:00-ն է և գույնը դեղինը։ Սիրային հարցերում լուրջ որոշումներ կայացնելու նաև անկեղծ խոսելու լավագույն ժամանակը չէ։ Դուք կարող եք լսել ուրիշներին և այդպես շարունակել ձեր գործը։ Պետք չէ լսել ուրիշներին։ Եվ զերծ մնացեք ճակատագրական քայլերից։ Միայն դուք ինքներդ պետք է ստեղծեք տան այնպիսի մթնոլորտ կամ ձեր զուգընկերոջ հետ այնպիսի մթնոլորտ, որ հոգատարություն ցուցաբերեք, մի քիչ սիրային մթնոլորտ պետք է ստեղծեք։ Ոմանք կարծես թե հեքիաթային սիրավեպ են ուզում, այդպես եք նայում ձեր դիմացին, եթե անգամ դուք միայնակ եք։ Մեկ սերիալներում, մեկ չգիտեմ որտեղ, այդպիսի սեր հազվադեպ է լինում։ Ձեր հարաբերությունները կտուժան, եթե ձեր զուգընկերոջը անընդհատ համեմատեք այլ մարդկանց հետ։ Մենք բոլորս ունենք թերություններ, և բոլորս էլ սխալներ ենք անում։ Ձեզ պետք է սիրող զուգընկեր, ոչ թե ինչ-որ առասպելային ինչ-որ մեկը։ Աշխատանքային և ֆինանսական առումով բավականին շատ աշխատանք կունենաք, նաև կլինեն վերելքներ և վայրեջքներ։ Համենայն դեպս նաև հաղթանակներ էլ կունենաք։ Ովքեր որ բիզնես ունեն կամ դուք ինքներդ եք ձեր գործունեությունը ծավալում, ապա զգուշ եղեք դատավարության հետ կապված հարցերով։ Մի մտեք ցանկացած ինչ-որ խճճված վեճերի մեջ։ Ոմանք նաև կարող են լրացուցիչ բոնուսներ ստանալ։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան, եթե ցավեր ունեք, ապա դրանք կանցնեն։ Հարգելի ջրհոսներ, սկսեք զբաղվել այնպիսի նախագծերով, որոնց մասին երկար ժամանակ մտածել եք, բայց երբեք չեք որոշել։ Դա ձեզ շահույթ կբերի։ Մի մերժեք նաև ձեր ընկերների օգնությունը։ Եվ հետևեք ձեր առողջությանը, որպեսզի խնդիրներ չլինեն։ Եվ եթե խնդիրներ կան, առողջության հետ կապված անպայման դիմեք բժշկի։ Ոմանք այսօր կարող եք նյարդայնանալ, ջղայնանալ։ Նա կարող է ինչ-որ մեկը ստիպում է ձեզ այդպես լինել։ Երևի պետք է առաջին քայլ անեք, շփվելու փորձեր անեք, որպեսզի այդ ամեն ինչից դուրս գաք։ Օրվա ընթացքում զբաղվեք այնպիսի բաներով, որոնք որ ձեզ ուրախություն և երջանկություն են բերում։ Ձեզ համար այսօր բարենպաստ գույնը դա կապույտն է։
Եվ բարինպաստ ժամը 15-ից մինչև 17:00-ն է։ Սիրային հարցերում առավոտ շատ հետաքրքիր կլինի եւ հաճելի։ Ինչու բան է ձեզ սպասվում։ Ձեր մտերիմները կուրախացնեն ձեզ իրենց հաջողություններով եւ ձեռքբերումներով։ Իսկ արդեն երկրորդ կեսը հարմար է ժամադրության գնալու եւ կամ ձեր սիրելիի հետ անցկացնելու համար։ Բարելավեք նաեւ ձեր հարաբերությունները ձեր ընտանիքի անդամների հետ։ Եվ ժամանակ տրամադրեք այն մարդկանց, ում մասին ամենաշատն եք հետաքրքրվում։ Սիրային հարցերում ամեն ինչ հարթ է, ընտանիքում հարթ է ամեն ինչ։ Եվ եթե դուք ցանկանում եք ինչ-որ մի հստակ մասնագիտությամբ զուգընկեր, ապա դուք կարող եք հանդիպել եւ հենց իր մասնագիտության համար դուք կարող եք իրեն չմարժել։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով դուք կարող եք այսօր հանդիպել ազդեցիկ մարդու հետ, ով որ կօգնի ձեզ լուծել կարևոր հարցերը, նաեւ կարող է հովանավորել ձեզ։ Օրվա ընթացքում բայց ձեռն պա մնացեք վիճաբանությունից։ Մի ապացուցեք, որ դուք ճիշտ եք։ Անիմաստ է դա։ Եթե շարունակեք, գիտեք, հավանական է նաև ինչ-որ դատական գործերի մեջ մտնեք։ Դե համար մի շարունակեք։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան, միայն ստրեսի մեջ կարող եք ընկնել, դա ինձ ուշադիր եղեք, եւ ինչքան հնարավոր է ձեր ուղեղը սառը պահեք, միտքը նույնպես։ Հարգելի ձկներ, այսօր ինչ-որ ընտրության օր է ձեզ համար, պետք է ընտրեք ձեր շահերը կամ դիմացի մարդկանց շահերը։ Պետք է ոնց որ այդտեղից օգուտ քաղեք, բայց զգույշ եղեք խաբեբաներից, հնարավոր են նաև խարդախություններ հնարավոր են։ Եվ մի փորձեք գերազանցել բոլորին, դա կարող է աշխատել ձեր դեմ։ Ոմանք այսօր կարծես թե ինչ-որ տեղեկատվություն եք փնտրելու։ Եվ ուշադիր եղեք ինչ-որ մեկին, ով որ ուզում է մտնել ձեր կյանք։ Նա կարող է ձեզ համար ոգեշնչման աղբյուր դառնալ։ Ինչպես մասնագիտական, այնպես էլ անձնական խնդիրների հարցում։ Եվ լսեք ինչ-որ մարդու հայտարարություն, որը որ ձեզ կոգնի և շատ բան կսովորեցնի։ Եվ նաև ինչ շատ բան կսովորեք նրա փորձից։ Ձեզ համար բարենպաստ ժամը դա 17:15-ից մինչև 18:30-ն է։ Եվ գույնը դա մարգարտյա սպիտակն է, կրեմա գույնի նման։ Սիրային հարցերում ընտանիք ամեն ինչ նորմալ է, սեր կա, ներդաշնակ է ամեն մի հարաբերություն։ Ովքեր որ միայնակ են, հնարավոր են նոր երկրպագուներ ունենաք։ Ձեզ այսօր պարզապես չեն կարող չնկատել։ Եթե նոր ծանոթություն ունենաք, ապա դա կվերածվի լուրջ երկարաժամկետ հարաբերությունների։ Աշխատանքային առումով կարծես թե ձեր գործընկերներից ոմանք նախանձով են լցված ձեր ձեռքբերումների հետ կապված։ Եթե անշարժ գույք եք ցանկանում գնել, ապա բարենպաստ օր է դրա համար։ Առողջության հետ կապված ամեն ինչ նորմալ է, հնարավոր է ուղղակի օրվա ընթացքում փոքր նյարդայնություններ։ Պետք է ավելի թեթև լինեք ուղղակի։ Այսքանը սիրելիներս, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։